Ադրբեջանական սադրանքի հետևանքով 14 ժամ արգելափակված ռուս խաղապահների բեռնատարները տեղ են հասել։ Դրանցում առկա առաջին անհրաժեշտության պարագաներն ու պարենը տեսակավորում են ու մատակարարում բնակչությանը։ Խոչընդոտներ ստեղծեցին, որպեսզի խաղաղապահ ուժերի հումանիտար բեռը հասնի մեր պահեսները, և այս պարագայում դա ուղղակի կարելի դիտարկել, ուղղակի դիտավորյալ քայլ, քանի որ հասկանալ է, որ մեքենայի մեջ նույն այն մի բանջարեղենը, որը հիմա վաճառում է շուկայում, եթե պահենք 10 քանի ժամից ավել, բնական է որակական խնդիրներ են ունենալու։ Կտրոնային համակարգով վաճառվող ապրանքների մատակարարմամբ արդեն միայն գործադիրն է զբաղվում։ Պետական տեղշությունների կառավարման կոմիտեի ղեկավարն ասում է, որոշումը կայացվել է, ինչպես մատակարարված ապրանքի որակի, այնպես էլ մի շարք այլ հարցեր հաշվի առնելով։ Արդյունքում ունենք առաջին հերթին կանխատեսելիություն, և ամենից կարևորը ունենք, եթե որևիցե խնդիր լինի, հետագծելիությամբ հասկանանք սկզբնական վաճառողը ով է եղել և ով որտեղ է խնդիրը առաջացել, այսինքն տվյալ պարագայում ամբողջ շղթան կարողանանք, և նաև քանակների առումով, որակների առումով ավելի բարձր պատասխանատվություն, քանի որ տվյալ պարագայում, եթե տնտեսվարողը մեկ անգամ ապրանք է բերում, հաջորդ անգամ չեն կարող ասել, որ ինքն է այդ ապրանքը ներկրելու, այս պարագայում մշտապես այս պետական կազմակերպությունն է իրականացնելու։ Ստեփանակերտի վաճառակետերն առավոտից տանում են Միրգ Բանջարեղենի հերթական խմբականակը։ Շրջանների մատակարարումը կիրականացվի վաղը, ասում է Լևոն Սարգսյանը։ Մենք ունենք որոշակի բանաձև, բաշխման, նախ և առաջ բաշխում է համայնքի համար, օրինակ Ստեփանակերտի համար, և ունենք ընդհանուր քանակը պետք է այսքան Ստեփանակերտ համայնքի համար լինի, մնացածը արդեն մնացած համայնքների համար լինի, և դրանից հետո արդեն տվյալ ապրանքը բաժանվում է հավասարաչափ բոլոր խանութներին։ Կա խանութներ, որոնք զբաղվում են զուտ բանջարեղենի վաճառքով, դրանցը կարող է երկու անգամ տրվի կամ մի քիչ ավելի շատ տանք, իսկ այն խանութները, որտեղ վաճառում է և Միրգ Բանջարեղեն, և նաև այլ ապրանքներ, քանի որ եթե Միրգ Բանջարեղեն չի լինում, նրանց տնտեսական ցիկլը և տնտեսական ակտիվությունը շարունակում է, նրանց մասը որոշակի քիչ։ Եթե նախկինում շրջիկ մեքենաներով Ստեփանակերտի ծայրամասային փողոցներում կազմակերպվում էր Միրգ Բանջարեղենի վաճառք, ապա մի քանի օր է նույն գործընթացը կատարվում է նաև բազմամարդ կոլեկտիվների համար, որ աշխատող մարդը ևս կտրոններին համապատասխան գնումներ կատարելու հնարավորություն ունենա։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Օռ Լրատվական։